Ժողովրդին հասած տեղեկություններով քնչական կոմիտեն այսօրերին հարցաքննության է հրավիրում Պաշտպանության նախարարությունում այս պահին աշխատող և ՊՆ-ից ազատված բարձրաստիճան պաշտոնյաների։ Հարցաքննությունների ժամանակ կոնկրետ 44-օրյա պատերազմի պարտության հնարավոր մեղավորների մասով հարցադրումներ են արվում։ Հիմնականում հարցաքնված պաշտոնյաներին հարց է ուղղվում, թե Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի մեղքը կա արդյոք պատերազմի մեջ կամ նա ինչ քայլ է արել, որ մեզ տարել է պարտության։ Թերթի տեղեկություններով բավականին շատ ցուցմունքներ կան Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի դեմ։ Գլխավոր դատախազության հսկողության ներքո քննվող ավելի շատ 2000 պատերազմական գործերից 41-ը արդեն ուղարկվել է դատարան։ 44-օրյա պատերազմի ժամանակ կատարված հանցանքների համար մեղադրվում է ավելի քան 800 անձ։ 7 բարձրաստիճան զինվորական է մեղադրվում ռազմական տարբեր հանցագործությունների համար, որոնցից հայտնի է միայն գլխավոր շտաբի պետի տեղակալի անունը։ Անդրանիկ Մակարյանը մեղադրվում է ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունքի համար, նրան մեղսագրվող արարքը առնչվում է հենց պատերազմին։ Մակարյանը մեղքը չի ընդունում, դատարան ուղարկված գործերի կեսից ավելին 25-ը առնչվում է։ Պատերազմի ընթացքում ապօրինի զենք զինամթերք տեղափոխելուն կա 28 անբաստանյալ, 7 քրեական գործը վերաբերում է ծառայության վայրի ինքնակամ լքելուն, ևս 9 մեղադրվում է դասալքության համար, մեղադրյալների մեծ մասը շարքայիններ են, տեղեկացնում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է, որ 8-րդ գումարման խորհրդարանը նախկիններից տարբերվում է նաև նրանով, որ ազգային ժողով անցած ընդդիմադիր ուժերի պատգամավորների մեծ մասի նկատմամբ հարուցված քրեական գործեր կան։ Ժամանակին Հայաստանի նախկին նախագահները այդքան անողոքաբար չէին հետապնդում իրենց քաղաքական հակառակորդներին և այսքան շատ գործեր չէին հարուցվում, ինչպես քախալատյալ Փաշինյանի օրոք, նկատում է Թերթը, շարունակելով, թե մեղադրյալ կարգավիճակում գտնվող պատգամավորների մեծ մասը իշխանության թիրախում է հայտնվել շատ ավելի վաղ, մի մասը պատերազմից առաջ, մի մասը հետո։ Հատկապես շատ են իշխանության դեմ ծավալված բողոքի ակցիաների առիթով, որպես զանգվածային անկարգությունների կազմակերպիչներ հետապնդվողները։ Նրանցից 3-ը կալանքի տակ են, մյուսների նկատմամբ խափանման միջոց է ընտրվել բնակավայրից չբացակայելու ստորագրությունը, ինչը նշանակում է, կալանավորված անձին զրկված են օրենսդիր գործունեությունը իրականացնելու հնարավորությունից, իսկ մյուսները առանց նախաքննական մարմինների և դատարանի թույլտվության չեն կարող Հայաստանի սահմաններից դուրս գալ, մինչդեռ գաղտնիք չէ, պատգամավորական գործունեության մաս են կազմում նաև գործուղումները։ Թերթը նշում է, պատիվ ունեմ 7 հոգանոց խմբակցությունում 4 պատգամավորի նկատմամբ քրեական գործ կա հարուցված, Արթուր Վանեցյանից մինչև Տարոն Մարկարյանով, Իշխան Զաքարյանով։ Հայաստան դաշինքում մեղադրյալների թիվը ավելի մեծ է. Սեյրան Օհանյան, Վահե Հակոբյան, Արմեն Գևորքյան, Արծվիկ Մինասյան, Գեղամ Մանուկյան, Քրիստինե Վարդանյան։ Վերջին 4-ը գրեթե նույն մեղադրանքն ունեն հետպատերազմական հականիկոլական ակցիաների ակտիվիստներից են։ Երկու խմբակցություններում էլ պատգամավորների գրեթե կեսը, իսկ Վանեցյանի խմբակցությունում կեսից ավելին իշխանական կամայականությունների պատճառով զրկված են երկրից մեկնելու հնարավորությունից, եթե անգամ դա պատգամավորական գործուղում է։ Թերթը եզրափակում է քաղ պայմանագիրը, մեծ մասամբ Սամ Սիբերժիսյոր է միայնակ է մեկնում գործուղումների առանց ընդդիմության, մասնակցության և վերահսկողության։ Ժողովուրդը գրում է, զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը Թերթին ասել է, որ բանակի ղեկավար կազմի ու կրվող զորքի բալանսը անհամաչափորեն խախտված է։ Ըստ նրա, հաստատված նորմացույցով առաջնորդվելու փոխարեն հակառակ ուղությամբ են գնում նախկին բարձրաստիճան զինվորականի փոխանցմամբ։ Բանակում այսօր մեծ քանակի ղեկավար կազմ կա, բայց շատ քիչ զինվորներ ունենք։ Սխալ է վերաբաշխվում նաև բանակին տրամադրվող բյուջեն։ Իմ զինակից ընկերները գուցե ինձնից նեղանան, բայց իրականությունն այն է, որ բյուջեի սխալ վերաբաշխումը նույնպես կազմականդելու է այն, ինչ ունենք, ստեղծել ենք տարիների վեր։
Բանակին տրամադրվող բյուջեն բաղկացած է 4 մասից՝ աշխատավարձ, ուսուցում, ապահովում եւ զարգացում։ Առաջին 3 ճյուղերը պետք է հավասարաչափ գումար ստանան, ենթադրենք 30%։ Զարգացմանը ընդհանուր բյուջեի 10%-ը պետք է տրամադրվի, բայց անգամ այդ բալանսն է խախտված։ Հակոբյանի պնդմամբ բանակի բարձրաստիճան մի շարք պաշտոնյաններ այսօր ուղղակի պոպուլիզմով են զբաղված, կարծում են, որ բանակի մարտունակությունը զինվորականներին լավ սնունդ, բարձր աշխատավարձ տալուց է կախված, այնինչ հակառակն է պնդում։ Բանակի մարտունակությունը զինծառայողի պատրաստության աստիճանից, բարոյահոգեբանական բարձր հատկանիշներ ունենալուց, սպառազինված լինելուց եւ այլնից է բխում։ Ստացվում է, որ այսօր բանակում աշխատող կամ ծառայող զինվորականներից շատերը պաշտպանական գերատեսչություն ունեն սոսկ աշխատավարձ ստանալու համար, թերթին ասել է Մովսես Հակոբյանը։ Հրապարակը գրում է անկախության տոնի համերգը նախապես լրիվ այլ ծրագրով էր լինելու, իսկապես չակերտավոր, գունագեղ և տաշի տուշի ոճի մեջ։ Սակայն մի կողմից հանրային ընդվզումը, մյուս կողմից կատարողներից շատերի մասնակցությունից հրաժարվելը փոխել են կազմակերպիչների ծրագիրը։ Համերգի նախնական սցենարը կազմվել է դեռ օգոստոսի սկզբին։ Domino Production-ը գունավոր պորտֆոլիո է ներկայացրել և այցելել հավանական մասնակիցներին, ներկայացնելով առաջ չարկը։ Ըստ նախնական ծրագրի տոնակատարությանը պետք է մասնակցեին Սերժ Թանկյանը իր խմբով, Արթուր Մեսչյանը, Ռուբեն Հախվերդյանը, Տիգրան Հեքեքյանի փոքրիկ երգիչները։ Սակայն մի քանի օր անց պարզվել է, որ Թանկյանի խումբը չի գալու, Թանկյանը խոստացել է գոնե մենակ գալ, հետո ասել է չի կարող։ Մասնակցելուց հրաժարվել է Մեսչյանը, պատճառաբանելով, թե ձայնը լավ վիճակում չէ։ Հեքեքյանը հենց տեղում մերժել է առաջարկը։ Հախվերդյանը շատ ավելի ուշ փոշմանել է և որոշվել է դասական երաժշտությամբ ու տեխնիկական էֆեկտներով լրացնել հայտնի անձանց բացակայությունը, սակայն այնուամենայնիվ պարզ չէ, թե $2 million ավելի գումարը ինչի վրա է ծախսվել և ով է հատկացրել, եթե ճիշտ են այն պնդումները, թե պետբյուջեից չէ։ Գոլոս Արմենի ինգրում է վերջերս իրավական ակտերի հրապարակման միասնական կայքում թանկարժեք մետաղների ու թանկարժեք քարերի պետական պահուստների օտարման միջոցառումների ծրագրին հավանություն տալու որոշման նախագիծ է հայտնվել։ Ծրագիրը նախատեսված է 22-24 թվականների համար։ Ըստ այդմ պետ պահուստը աճուրդի միջոցով մտադիր է վաճառել 1.5 միլիարդ դրամի, ավելի քան $3 million ոսկի, ադամանդներ, արծաթե ու ոսկե իրեր, պետությանը պատկանող այլ արժեքներ։ Խոսքը հիմնականում ոսկե իրերի մասին է։ Ընդհանուր առմամբ 18255 միավոր, 76 կիլոգրամ և 643 գրամ քաշով, 918 ու 8 միլիոն դրամ արժողությամբ։ Այս պետական սեփականության վաճառքը կազմակերպելու ցանկությունը կառավարությունը պատճառաբանում է բնավ ոչ գանձարանում միջոցների պակասով, բերվում է 1 այլ իբր համոզիչ փաստարկ։ Պարզվում է, 96-ից ի վեր նշված թանկարժեք իրերը չեն վաճառվել, դրանք 20 տարի շարունակ փոշոտվում են, պահոցում, կորցնում ապրանքային տեսքը և ամենակարևոր արժեքը։ Պարբերականը այստեղ շեշտում է, վաճառքի են համվում հիմնականում ոսկե իրեր։ Պետք է սաստիկ լարել երևակայությունը, պատկերացնելու համար, թե ինչպես է ոսկին տարիների հետ խունանում և արժեզրկվում։ Հանրապետության հրապարակում անցկացված շքեղ շոուն արժեցել է գրեթե նույնքան, որքան գումար է նախատեսում ստանալ կառավարությունը 3 տարում վաճառելով թանկարժեք իրերի պետական պահուստը։ Հրապարակում անշուշտ պերճանք էր տիրում, իսկ գանձարանում այնպիսի դժվարություն է, որ ստիպված են վաճառել գրեթե վերջին հոգեպահուստը։ Եզրափակում է Գոլոս Արմենին։ 168 ժամն էլ գրում է, որ բանկային համակարգի կողմից տնտեսության վարկավորումը շարունակում է նվազել նաև ընտրություններից հետո։ Եթե այս տարվա հունիսին բանկերի կողմից ռեզիդենտներին տրամադրված վարկային պորտֆելը հասել էր 3.529 միլիարդ դրամի, ապա հուլիսին կազմել է 3.482 միլիարդ։ Մեկ ամսվա ընթացքում այն նվազել է 47 միլիարդ դրամով։ Նվազումը ավելի տպավորիչ է նախորդ տարվա համեմատ, արձանագրում է կայքը պաշտոնական տվյալներով, այս տարվա ընթացքում բանկերի կողմից ռեզիդենտներին տրամադրված վարկերի ծավալը կրճատվել է 340 միլիարդ դրամով։
անկումը նախորդ տարվա դեկտեմբերի համեմատ 8.4% է կազմել։ Սա չափազանց վմռայլ վիճակագրություն է, որի մասին իշխանությունը չի խոսում, ու դա տեղի է ունենում ներդրումային սովի պայմաններում, արձանագրում է 168 ժամը։